հաշվառնել ով ձեր վարկանիշը, քփ ցուցակում կլինեք կամ որևէ կերպ կընդգրկվեք քարոզարշավին։ Ուրեմն հաշվի առնելով այն, որ զինված ուժերը պետք է բոլոր քաղաքական գործընթացների դուրս լինեն, ես կարծում եմ, որ պաշտպանության նախարարի որևիցե մի կուսակցության մեջ ներգրավելը իմ անձնական կարծիքն է, այնքան է ճիշտ։ Իսկ քարոզարշավին մասնակցելը ներողություն պահանջում է, դուք ռեյտինգայինով չեք առաջադրում։ Ոչ։ Իսկ պան Տոնան քարոզարշավին մասնակցելը մենք տեսել ենք, որ օրինակ Սերյան Օհանյանը ժամանակին ՀՀԿ քարոզարշավին մասնակցել է, հիմա դուք բացառում եք, որ ՀՀԿ քարոզարշավին մասնակցել։ Ես քարոզարշավին չեմ մասնակցել, որովհետև պետք է ապահովեմ զինված ուժերի դուրս լինելը քաղաքական գործընթացներից։ Ապահովելու եք։ Դա իմ սկզբունքային մոտեցումն է։ Ընդրությունների մասին չպատասխանեցիք։ Ամեն դեպքում ինքը կառաջադրվի մեր կողմից, թե ոչ։ Ես տեղեկ չեմ։ Երբ որ իրեն աստիճանա լույս են արել, դա որևէ կերպ խոչընդոտել է իր թեկնածությանը։ Ես տեղյակ չեմ իր թեկնածության վերաբերյալ։ Այդ այսինքն պաշտոնապես։ Պաշտոնապես ես չեմ կարող, այս պահին որևիցե հաստատում անել տեխնացուի վերաբերել տեղեկացված չէ։ Անգերիների հարցին վերաբերնանք, այդ հանձնաժողովը կարծես թե լուծարված է, հիմա ով է զբաղվում։ Հանձնաժողովը վերականգնվելու է եւ այս փուլում պաշտպանության նախարարը շարունակելու է հանձնաժողովի նախագահությունը։ Այսինքն հիմա այս փուլում իրական ես մի անգամ նիստ եմ հրավիրել եւ այսպես ասած անցումային շրջանում, քանի որ հրատապ խնդիրներ կան, եւս մեկ անգամ արդեն որոշվել է, որ պաշտպանության նախարարը պետք է շարունակի։ Ես չֆիքսեցի, ստացվել է առաջարկ գերիների փոխանակման։ Ոչ, պաշտոնապես ոչ մի բան չի ստացվել։ Բայց ի՞նչ խոսակցություններ կան, այսինքն խոսակցությունները մակարդակով են դրան։ Ինտերֆաքսը գրել եք, ահա հաստատել եք։ Ես ազնվորեն ձեզ ասում եմ, որ ես տեղեկությունները ստացել եմ հեռատվամիջոցներից։ Ահա 3 հոգի է պահում, հնարավոր է ինչ-որ ձևով տեղափոխանակման հարց դրվի ամեն դեպքում։ Հնարավոր է ինչ-որ կերպ գերիների փոխանակման հարցը։ Սկզբունքորեն հնարավոր համարում եք քննարկել։ Ինչի վերաբերյալ։ Գերիների փոխանակման հարցը։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կամ պաշտպանական կամ Արցախում լինեն զինվորական գերիներ, եթե, բայց դրանք բաց չկան, հիմա այս փուլում չկան։ Հայաստանում պահվողները գերիներ չկան, այո։ Չկա ռազմական։ Գերիներ չէ։ Վերադառնանք ՀՊԿ-ին։ Եթե ՀՊԿ-ը ամեն դեպքում որոշվի, որ պետք է քարտուղարություն անցնի Բելարուսին, սա ինչպես կգնահատեք մեր երկրի համար եւ արդյոք դիվանագիտական առումով կարելի է ձախողում կամ բացթողում համարել, կամ ոչ դրական ամեն դեպքում արդյունք։ Ես եկեք երկրորդ սպասենք, որովհետեւ կարող են լինել որոշակի քաղաքական պայմանավորվածություններ, որինց վերաբերյալ ես ուղղակի տեղյակ չեմ։ Բայց կարծում եմ, ես մի անգամ արտահայտել եմ իմ սկզբունքային մտածումը նաև, որ Հայաստանը պետք է շարունակի իր պաշտոնալը։ Այդ դեպքում ինչպես է գնահատում Խաչատրովի հետ կանչման process-ը, այսպես դուք գիտեք երևի նախաքննության շրջանակներում։ Արդյոք որտեղ դիվանագիտական առումով շատերը քննադատում են, ասում են, որ պետք չէր սա մեզ վնաս էր, կարելի էր կամ առնվազն հետ կանչել նոր։ Ես զբաղվում եմ գնահատականներով։ Դուք կարող եք որոշակի առումով կառնոզերծել 15 թվականի բյուջեյով ինչ զինատեսակներ եք մենք ձեռք բերելու, այսինքն ինչ է նախատեսված որ պետք է նոր ձեռք Եթե չեմ սխալվում, ես նիստը փակ եմ։ Շնորհակալություն։